ավելևատ չեզոքություն անել ինչ-որ բան ասելով, քան ընդունել շնահանգի քաղաքականություն, հա, եթե չի ասել թուրք-ադրբեջանական տանդեմ, հա, եկեք ասենք թուրք-ադրբեջանական տրիո։ Դուք թաքնված արևմտյան գործակալները, կամ դուք ուղղակի չեք հասկանում, որ այս ամեն ինչը վերջացել է։ Եվրոպան երբեք անդիմության կողքը չի կանգնելու։ Հարց կառաջանա, արդյոք դուք պետք է մեզ որպես երկիր, արդյոք դուք պետք է մեզ որպես դաշնակ։ Բարի ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մեդիա-փորձագետ Տիգրան Քոչարյան, ինչ շնորհակալություն պարոն Քոչարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, Ռուսաստանը որոշում կայացրեց Facebook-ը ճանաչել ծայրահեղական կազմակերպություն։ Ով է դժում սրանից։ Ճիշտ ասած, սպասում եմ, որ ավելի շուտ դա կանեն եւ իմ կարծիքով ավելի ճիշտ կլիներ, որ Facebook-ը արգելափակվեր հենց առաջին օրը, որովհետև բավականին ուժեղ տեղեկատվական հարված ստացավ Ռուսաստանը, հենց նաև Facebook-ի միջոցով, եւ այստեղ պետք է հաշվի առնենք, որ Ռուսաստանի դեմ տեղեկատվական պայքարում կռվում է ոչ միայն Ուկրաինան, այլ նաև Ուկրաինային սատարող արևմտյան որոշակի երկրներ, որոնց վերահսկման տակ է նաև գտնվում Facebook-ը որպես հարթակ, եւ դա պետք է հաշվարկել եւ չթողնել անցնել մոտավորապես մեկ ամիս, որ նոր այդպիսի որոշում ընդունել բազմամիլիոնանոց, այսպես ասենք, ներդրումներ եղան, հա, արևմուտքի կողմից Facebook-ում, որպիսի այն տեղեկատվությունը, որը ձեռնտու ուկրաինացիներին, տարածվի նաև Ռուսաստանում, եւ որոշակի դեպքերում դա նաև ուճապ առաջացրեց Ռուսաստանի որոշակի շերտերում, հատկապես կապված նրա հետ, որ մարդիկ հավատացին, որ ռազմական դրություն է մցվել, բոլորին տանել են բանը, եւ այն փախուստը, որ մենք տեսնում ենք Ռուսաստանից, հա, տասնյակ հազարավոր մարդիկ, որոնց մի մասը նաեւ Հայաստանի եկել, մեծ մասի մտահոգությունը հենց դա էր, որ իրենք չեն ուզում հայտնվեն ռուսական բանակում եւ հայտնվեն Ուկրաինայում, եւ դա որպես մի օրինակ ասեցի, հաջողված տեղեկատվական դիվերսիայի ուկրաինացիների կողմից, եւ դա արվեց նաեւ ինչ-որ Facebook-ի միջոցով։ Մյուս կողմից էլ պարոն Քոչարյան չի ստացվում, որ այսպես ասած խրամատ են, հա, թողնում ըստ էության հակազդեցություն նույն Facebook սոցիալական ցանցում, այսպես ասած, ավելի քիչ է լինելու, իսկ այս դաշտում, այսպես ասած, լինելու է միակողմանի կարծիք, որը ըստ էության ուկրաինական է, արևմտյան է։ Չէ, համաձայն չեմ, որովհետև դա խրամատ չի, հասկացեք, դա Facebook-ը պատկանում է այն կորպորացիան եւ այն մարքանց, ովքեր հիմա պայքարում են Ռուսաստանի դեմ Ուկրաինայում։ Ինչ կարող է անել երկիր, հա, ինչպես ինքը իր կարծիքը կարողանա առաջ տալ մի հարթակում, որը ճշտամական հարթակ է իր համար, եւ այդ կարծիքը չեն թողնելու, որ հնչի, եւ տեսեք, շատ կարճ ժամանակում արգելվեցին Russian Today, Sputnik-ը, Արտասամանյան հեռուստաընկերությունների ցանկում, հա, որտեղ այներս սկսեցին արգելափակել Ռուսաստանի պաշտոնական ինչ-որ աղբյուրներ, այսպես թե այնպես, հա, YouTube-ը որոշեց փակել ամեն ինչ, ինչ կապված է որոշակի ռուսական հեռուստաընկերությունների հետ, այսինքն իրենք ռուսների բերանը փակում էին, բայց միաժամանակ փորձում են նաև, չեն թողում, այսպես ասենք, Ռուսաստանի շահերը պաշտպանի իրենց հարթակներում, հա, իրենց երկրներում, բայց մյուս կողմից էլ պարտադրում են, որպեսզի Ռուսաստանը թույլատրի, որ իրենք իրենց գործիքներով շարունակեն աշխատել Ռուսաստանի դեմ, Ռուսաստանի տարածքում, դա աբսուրդային երևույթ է, եւ իհարկե դա, ես չեմ սխալվում, YouTube-ն էլ այն արգելափակման վտանգի տակ, եւ պատկերավոր ասած, դա նույնն էր, եթե մենք պատերազմի ժամանակ մեզ արգելափակեին Ադրբեջանում, հա, բոլոր միջոցներով էլի, բայց մենք թողեինք, որ ադրբեջանական կայքերը գործեին, եւ Հայաստանից մարդիկ կարողանան մտնել այդ կայքերից օգտվեն, կամ հայկական պատկերասրահ Facebook տիրույթը, YouTube տիրույթը պատկանել ադրբեջանցին, հա, բայց պատերազմի ժամանակ հենց ստացվեց այդպես, հա, այսպես ասած, մամուլի վերանը փակեցին ադրբեջանական, այսպես ասած, դեկատվությունը շատ նման է, սա գիտեք, մենք երբ այսօր խոսենք նմանությունների մասին, բայց
այս չափ նմանություններ եւ տեղեկատվական պայքարում եւ իրական պատերազմական իրավիճակում ես վաղուց չէի տեսել ինչպեսին հայ-ադրբեջանական 44-օրյա պատերազմներ եւ ներկայումս ինչ է դադարում Ուկրաինայում։ Ժողովրդավարության խոսքի ազատության մասին այսպես ասած խոսող ճատագովները, հա, արևմտյան այսօր փաստորեն արգելում են խոսքի ազատությունը, նույն դուք նշեցիք լրատվամիջոցներն են փակվում, ինչ է սա վկայում, հա, սա երկակի ստանդարտներ է, ֆաշիստական դրսևորումներ է ի վերջո, ինչ է սա։ Չկա այլևս խոսքի ազատություն, հա, այսպեսի բան կարելի է մոռանալ ընդհանրապես, կա այն խոսքի ազատությունը, այն մարդկանց, այն կառույցների, այն լրատվամիջոցների, այն պետական միջոցների, ովքեր տվյալ պահին բռնել են մի կողմը, հա, երկու կողմերում էլ կարող են ազատ խոսել միայն այն մարդիկ, ովքեր պաշտպանում են տվյալ կողմի կարծիքը, այլևս նեյտրալ այն լրատվամիջոց, չեզոքություն եւ այլն այս աշխարհում չկա եւ ինչպես եւ Հայաստանում արդեն 3 տարի հիմա այլ աշխարհում ամեն ինչը բաժանվել է սեղ սպիտակի, կամ դու այս կողմն ես, կամ դու այն կողմն ես, եւ եթե դու հանկարծակի փորձես ինչ որ մի բան ասես, որը տվյալ կողմի հետ չի համընկնում, քո բերանը շատ արագ կփակեն, հա, կամ սանկցիաները կընդարկեն, կամ ընդհանրապես կփակեն, կամ չգիտեմ։ Պատկերս է, Ռուսաստանում մարդիկ կային, որոնք ընդհանրապես քաղաքականացված չեն եւ տարբեր տեղերում ինչ-որ հաշիվներ ունեին, բլոկչեյներում եւ այլն, հա։ Մարդիկ մի օր արտացան, տեսան, որ արտասահման որոշել է փակել իրենց հաշիվները, կամ մարդիկ արտասահմանյան բանկերում գումարներ էին պահում ապահովության համար, որտեղ չէին վստահում ընդհանրեն Ռուսաստանի ներքին բանկային համակարգին, եւ մի օր արտացան, իրենց ասեն, ձեր հաշիվները սահրացված են, ավելի ձեր հաշիվները մի օր կարող է վերցնել բաժանել տան ուկրաինացիներին։ Այսինքն այսպես է հիմա աշխարհը, եւ դու պետք է ընտրես այս կամ այն կողմը, կամ եթե նույնիսկ չեզոքություն ես ուզում պահես, պետք է բացատրես, հա, որտական ռեզուր փողոցային չեմ ասում, բայց պետք է պատասխանատես ինչես դու չեզոք, եւ եթե բավարարեց, ես նորմալ կվերաբերվեմ, բայց ես բազմիցս տարբեր տեղեր ասում եմ եւ գրել եմ, որ չեզոք ավելովատ չեզոքություն անել ինչ որ բան ասելով, քան ընդունել շնանգի քաղաքականություն, հա, եւ թաքնվել ինչ որ մի բանի ետևում, որ ես չկամ ես ամեն ինչում, ինձ վրա հույս չդնեք։ Սա ցավոք սրտի Հայաստանի քաղաքականությունն է հիմա, հա, եւ սա մեզ ապագայում էլի կհիշեն երկու կողմն էլ, երբ որ դու պաշտոնապես որևէ աջակցական խոսք քո ռազմավարական դաշնակցին չես ասում, հա, ինչ որ ընդունել ես քեզ ՕԲՍ-ի դիտորդի տեսք, հա, որ մտահոգված ես երկու կողմից էլ, հա, եւ եթե մտածում են, որ դրանով կսիրաշահեն արևմուտքի, հա, արևմուտքին, արևմուտքում էլ թխելացի մարդիկ են նստած, հա, եւ իրենք տեսնում են, որ եթե այս երկիրը, այս երկրի պաշտոնյաները ճակատագրական պահին այսպես են իրենց պահում իրենց ռազմական դաշնակցի հետ, ուրեմն ամենա անուսալի ու ամենաանվստահելի գործընկերն են լինելու։ Այս դիմակը մենք ոչ այս կողմից ենք, ոչ այն կողմից ենք, դա կարելի է պահել, եթե ընդհանրենք Գաբոնը հարձակվի Տոգոյի վրա, կամ չգիտեմ, Միկրոնեզիան հարձակվի Պոլինեզիայի վրա, բայց երբ որ բախում է գնում երկու խոշոր, այսպես ասենք, աշխարհահայացքների մեջ, եւ դու քեզ դնում ես կներեկելի բառս համար շլանգի տեղ, եւ ասում ես՝ «տղերքի ես չկամ», հա, վաղը, եթե քո հետ ինչ-որ բան կլինի, այդ երկրները կասեն, «տղեր ջան, դուք ադրբեջանցիներով կամ թուրքերով մենք չկանք, մենք ոչ պրո-ադրբեջանական ենք, ոչ պրո-հայկական ենք, մենք ընդհանրապես պրո-ռուսական ենք, կամ պրո-չինական ենք, կամ պրո-պարսկական ենք»։ Սա է խնդիրը, հասկանալի է, որ այո, կարծիք արտահայտելով դու կարող ես խնդիրներ ունենաս, բայց կարծիք չարտահայտելով դու ավելի շատ խնդիրներ կարող ես։ Բան Քոչարյան, արդյոք որպես օրինակ կներեք, որ ընդհատում ենք Վրաստանը, տեսեք, ինքը չեզոք դիրք է գրավել, բայց ինքը ո՞նց է գրավել այդ դիրքը, ինքը կարծիք է արտահայտել, ինքը ասել է, այո, ես դեմ եմ այն, ինչ որ կատարվում է Ուկրաինայում, այո, սա ներխուժում է Ռուսաստանի կողմից, այո, մենք կանգնած ենք ուկրաինցի ժողովրդի կողքին, բայց մենք
սանկցիաներին չենք միանում, մենք օթային սահմանը չենք փակելու, որովհետև Վրաստանի շահերը պահանջում են դա։ Դա հասկանալի էր եւ դա ներվեց, այսպես ասենք, վրացին, որովհետեւ մարդիկ ասին, մենք կուզենայինք, բայց կներեք, չենք կարող։ Իսկ եթե դու ոչ մի բան չես ասում եւ նույնիսկ ավելին տակից թողում ես, որ բաց այդ որոշակի դեմքեր քո ռազմակավարական դաշնակցի, հիմա խնդիր այն չի, ռազմական դաշնակցի ճիշտ է անում, թե սխալ է անում, բայց կը փաստ դե ֆակտո քո ռազմական դաշնակցի դեմ ակցիաներ են կազմակերպում քո երկրում, ու դա հանդուրժում ես, դա հարցեր է առաջացնում։ Հենց դրան էի ուզում անդրադառնալ, պարոն Քոչարյան, ընդ որում այն մարդիկ են, այսպես ասած, փորձում Ուկրաինային աջակցություն ցույց տալ եւ այլն, ովքեր հենց այս իշխանության, հա, սպասարկող քաղաքական ուժերն են կամ, այսպես ասած, իրենց գրպանային ընդդիմադիրներն են, արդյոք սա չեզոքություն է, թե իրականում տակից լավել աջակցում են, այսպես ասած, նույն արևմուտքին։ Տեսեք, 3 տարի այս իշխանությունները որդեգրել են մի կուրս, որ ու դա շատ ավելի նման է թուրքական քաղաքականությանը, այն որ ասում է ուժերի ձեռքը համբյուրի, թույլի ձեռքը գծի, հա, եւ այստեղ ինչ են անում, տեսեք, խոսակներ կան, որ ավելի պրոռուսական Հայաստանը երբեք չի եղել, քան Նիկոլ Փաշինյանի ժամանակ, դա սխալ է, արդարացն է, այն հարաբերությունները, որ մենք ունենք Ռուսաստանի հետ, մեր իշխանությունները, դա պրոռուսականություն չի, դա վասալային հարաբերություններ, իրականում մեր իշխանությունը երբեք չի դարձել, որ ինքը արևմտամետ է, հակառուսական է եւ թուրքամետ է։ Եվ հարմար պահերին, երբ որ հնարավոր է այսպես տակից ինչ-որ մի բան անել, իրենք դա անպայման անում են, սկսած Յուրի Խաչատուրովի կալանավորից եւ հասցնելով ռեպուտացիոն հարված հարկին, վերջացրած նրանը, որ աչք է փակվում, օրինակ, որ Ուկրաինայի ժառանգակավոր, ոնց է կոչվում, վրեմինե պավիլյոնը, հավատարմագրված դիվանագետը Հայաստանում կազմակերպում է ցույցեր, մասնակցում է այդ ցույցերին եւ այդ ցույցերի հիմնական, ուրեմն, բովանդակությունը հակառուսական է։ Սա աբսուրդ է, դուք պատկերացրեք նույն լրատվամիջոցները արևմտյան կամ, չգիտեմ, մեր ներքին արևմուտքին սպասարկող, հա, այս իրավապաշտպանները եւ այլ մարդիկ ինչ արձագանք կտեն, եթե Ռուսաստանի դեսպանը կամ փոխանորդը կամ, չգիտեմ, այլ ռուս դիվանագետ մասնակցեր եւ կազմակերպեր պրոռուսական ցույցեր այստեղ։ Բայց դրանից կարծես թե որևէ մեկը չհուզվեց, որևէ մեկը, այսպես ասած, չբարձրաձայնեց, մինչդեռ բավական մեծ հիստերիա առաջացրեց այն, որ նույն այդ ակցիայից մեկ օր առաջ տեղի ունեցավ իաջակցություն Ռուսաստանի ակցիա եւ հանկարծ մարդիկ որոշեցին, որ այստեղ կարող է նաեւ վտանգ լինել մեր ինքնիշխանությանը եւ այլն եւ այլն։ Ավելին, այդ մարդկանց վիրավորեցին, ասացին, որ սա ինչ որ ալկոգոլիկների, ցիտում եմ, որոշակի մարդ ալկոգոլիկների ակումբ է, այդ մարդկանց վճարել են, որպեսզի իրանք ելույթ ունենան, սա ինչ որ մահրազմի մեջ ընկած մի զանգվածա եւ այլն բազմաթիվ վիրավորանքներ։ Էլ եկեք պարզ ասենք, հա, ես չեմ քննարկում, չնայած ես ունեմ իմ հստակ կարծիքը, ով է ճիշտ, ով է մեղավոր այս ամեն ինչում, հա, միգուցե այն, ինչ որ ասում է ուկրաինական դիվանագետը, միգուցե դա ճիշտ է իր կողմից արտահայտված կարծիքը, միգուցե այն, ինչ որ անում է Ռուսաստանը կամ ասում են ռուս փորձագետները կամ քաղաքական գործիչները, միգուցե դա սխալ է, դա չի խնդիրը։ Խնդիրը նաև, որ արվում են բաներ, որ չպետք է արվեն, որ էլի եմ ասում, եթե դու ներկա պահին համարում ես քեզ եւ պայմանագրով հանդիսանում ես ռազմավարական դաշնակից, դու չպետք է թույլատրես, որ քո երկրում կատարվեն որոշակի միջոցառումներ, կայանան, որ ուղղված են քո ռազմական դաշնակցի շահերի դեմ։ Ոնց ես դու դա անում, դա արդեն քո գործն է, բայց քո ռազմական դաշնակիցը այդ ամեն ինչը տեսնում է, հա, եւ արձագանքներ է տեսնում, եւ տեսնում է, որ հակառուսական ակցիաներ կազմակերպող մարդիկ եւ կուսակցության ղեկավարները, այնուհետեւ
կամ մինչև դա հանդիպում են անդրադարձ Նիկոլ Փաշինյանի հետ, նստում են մի սեղան, եւ որ որևէ արձագանք ուժայիններից կամ բաներից չկա, որ սահմանափակեն երթերը հակառուսական Հայաստանի դա Երևանի տարածքում ելույթները, որ ԱԳՆ-ն չի կանչում Ուկրաինայի ընդունական դիվանագետին եւ չի ասում ընկեր, անկախ նրանից դու ճիշտ ես թե սխալ ես, տվյալ երկրի տարածքում որևէ այլ երկրի դեսպան կամ դիվանագետ իրավունք չունի կազմակերպել եւ մասնակցել քաղաքական ակցիաների։ Դա է խնդիրը, դա է խնդրումը եւ էլի եմ ասում, մարդիկ կարող են իրենց կարծիքը ունենալ եւ մարդիկ կարող են մտածել, որ իրենց կարծիքը ճիշտ է, բայց կան խաղի կանոններ, որ դու իրավունք ունես խախտել։ Իսկ Հայաստանում այդ խաղի կանոնները խախտված են եւ դա էլի եմ ասում, խնդիրներ է առաջացնելու եւ ռուսական կողմի հաջողության դեպքում Ուկրաինայում եւ ռուսական կողմի եւ կամ արևմուտքի հաջողությանը Ուկրաինայում, որտեղ բոլորը հիշելու են ոնց է իրան պահել Հայաստանը եւ բոլորը հիշել են ոնց է իրան պահել Հայաստանի իշխանությունը այս ճգնաժամային ճակատագրական օրերին։ Հակառուսական ակցիաների, այսպես ասած, ճատագովիների շարքում կան քաղաքական գործիչներ, ովքեր եղել են մշտապես ադրբեջանական լրատվամիջոցների հերոսները, հա, ժամանակին հարցազրույցներ էին տալիս, Հայաստանից էին բողոքում եւ այլն եւ այլն։ Այսօր նրանց կողմից ինչ որ հայրենասիրական հայտարարությունները որքանով են, այսպես ասած, ընդունելի հանրության կողմից եւ միթե թածչորը այդքան խառնվել է իրար, որ մարդիկ չեն հիշում ով ով էր։ Իրենց հայրենասիրությունը պայմանավորված է այն գումարներով, որոնք իրենք ստանում են արևմտյան տարբեր տիպի ֆրոնտերից կամ ուղղակի դեսպանություններից։ Այս մարդկանց համար հայրենասիրությունը հավասար է հակառուսականությանը, այս մարդկանց համար Հայաստանը, եւ դա ոչ միայն Հայաստանում է, այսպիսի մարդիկ կան նաեւ եւ Ուկրաինայում, եւ Մոլդովայում, եւ Վրաստանում, ամենտեղ։ Այս մարդիկ համարում են, որ երկիրը սուվերեն է եւ անկախ է, եթե այդ երկրում ամեն ինչ ղեկավարվում է եւ կուրացիա հետագե գտնում Ամերիկայի միացյալ դեսպանի կողմից, այդ ժամանակ երկիրը ինքնիշխան է եւ անկախ է։ Եթե հանկարծակի երկիրը բռնում է պրոռուսական ճանապարհ կամ ոչ հակառուսական ճանապարհ, բռնում դրա ճանապարհ, ուրեմն երկրի անկախությունը վտանգի տակ է, սա այդ կատեգորիան է։ Եթե իրենց պատկերացրած անկախ սուվերեն երկրում ԱՄՆ-ի դեսպանը յուրաքանչյուրը կանչում է Հայաստանի ղեկավարին եւ ասում է դու ինչ պետք է անես եւ ինչ պետք է չանես, հա, եւ Դա ոչ միայն Հայաստանի համար է, այդ երևույթը կիրառվում է նաև Ուկրաինայում եղել, դա նաև այլ հետխորթային երկրներում եւ նաև արևելյան որոշակի եվրոպայի երկրներում։ Ավելին, ովքեր շատ մանրամասն խորացած են Ուկրաինայի գործերի մեջ, իրենք շատ լավ պետք է հիշեն, որ օրինակ մեծ սկանդալ էր առաջացել Հանտեր Բայդենի հետ, որը նախագահ Բայդենի որդին է, որը բուրիզմա կազմակերպությունում, որ Ուկրաինայում գրացված կազմակերպության կարծեմ, որ տնօրինի խորհրդի ղեկավարն է, թե ինչ պաշտոն ուներ, որ կոնկրետ կոռուպցիոն գործարքներով էր զբաղվում Ուկրաինայում, բազմամիլիոնանոց շահույթներ էր ստանում։ Եվ երբ որ Ուկրաինայի դատախազը որոշեց այս գործը բացահայտել, Ամերիկայի միացյալ նահանգների դեսպանը Ուկրաինայում կանչել էր ղեկավարներին, նախագահին կարծեմ, եւ պահանջել, որ դատախազին գործից հանեն։ Եվ դատախազին գործից հանեցին։ Պատկերացրեք, ինչ ինքնիշխանության մասին է գնում խոսքը։ Եվ սա նաեւ ուզում են, որ լինի Հայաստանը, բայց ուղղակի այդտեղ կարող են նույնիսկ, քանի որ Հայաստանը փոքր երկիր է ԱՄՆ-ի համար, այստեղ երևի այդ հարցերը լուծելու ոչ թե ԱՄՆ-ի դեսպանը, այլ Թուրքիայի դեսպանը, որտեղ Թուրքիան այս տարածաշրջանի պատասխանատուն է արևմուտքի, այսպես ասենք, անգլոսաքսոնական աշխարհի կողմից, եւ այս թվացալ հայրենասիրությունը վերջանում է այնտեղ, որտեղ գալիս են հասնում են ամերիկյան շահերը։ Ես էլ եմ ասում, այդ կատեգորիան մարդկանց ինքը իրենց համար անկախ Հայաստանը դա Հայաստանն է, որտեղ չկա որևէ ռուսական ազդեցություն եւ որտեղ կարող է գտնվի ՆԱՏՕ-ի ռազմական բազա։
Ինչու թուրք-ադրբեջանական, այսպես ասած, տանդեմի վերաբերյալ այսքան հուշկու չեն, հա, արձագանքներն ու ցասում, այսպես ասած, երբ արդեն իսկ հա իշխանությունը ամենաուղիղ կերպով ասում է, որ առաջ քաշված նախադրյալները մեզ համար ընդունելի են, խաղաղության պայմանագիր պետք է կապել, իսկ գերիների եւ մնացած այլ խնդիրների մասին չէլ բարձրաձայնվում, կամ Արցախի կարգավիճակը, հումանիտար աղետը։ Եկեք արդեն պետք չէ ասել թուրք-ադրբեջանական տանդեմ, հա, եկեք ասենք թուրք-ադրբեջանը հայկական տրիո, որովհետև արտաքին քաղաքականությունը երեք երկրի ինքը համընկնում է հիմա։ Եվ երեք երկրի իշխանությունները իրանք մի օպերատիվ են շարժվում։ Եվ դրա համար ես ցավում եմ, ինձ համար մեծ արդեն չեն կարող առանձնացնել Հայաստանը եւ թուրք-ադրբեջանական տանդեմը։ Եվ սա խնդիր է առաջացնում այս եռամիասնությունը, այսպես ասեմ, տարածաշրջանի այլ խոշոր խաղացողների համար, եւ Պարսկաստանի, եւ Ռուսաստանի, եւ ոչ անգլոսաքսոնական արևմուտքի համար, այսպես արտահայտում, եւ իհարկե Չինաստանի համար։ Սա իրոք խնդիր է, այդ քանդիրը այն երկրների համար, ովքեր երկար ժամանակ սատարել են Հայաստանին որպես հակաթուրքական գործոն, եւ որոնք մտածում են, որ հայ ժողովուրդը եւ հայկական պետությունը երբեք չի ների թուրքերին ցեղասպանությունը եւ պահանջատեր կլինի իր զոհված նախնիների արյունը։ Ցավոք սրտի մենք այստեղ հիմա չենք տեսնում որևէ այսպիսի բան, եւ այսպես ասենք, նույնիսկ ռուս-ուկրաինական այս պատերազմի կողմից փորձում են ելի ինչ-որ process-ներ արագացնել եւ արդեն սկսում են բացահայտ խոսել, հա, որ այո, մեզ համար նորմալ է դիտարկել Ադրբեջանի կազմում Արցախը, խուսափում են որոշակի արտահայտություններ անել, ազգային ժողովը այսօր հրաժարվեց քվեարկել քրեական պատասխանատվության ենթարկելու այն մարդկանց, ովքեր Հայաստան տարկեն ամբողջականությանը եւ Արցախի կապված դեմ են լինելու, արտահայտվելու։ Սա է, սա process է, որը գնում է, եւ փորձում են այս process-ը արագացնել։ Ավելին ձեզ ասեմ, Թուրքիան հիմա երկակի խաղ է տանում, ասեմ դժվար է ինձ ասել, բայց թուրքական դիվանագիտությունը բավականին հաջող է հիմա գործում, շատ լավ հասկանալով իրական տերերը եւ պատվիրատունը Թուրքիայում, որ երկրում են ապրում, որ գազով վրա են ապրում, հա, ամեն դեպքում իրենք նույնիսկ հիմա համոզված են այս ամեն ինչը ոնց է վերջանալու, եւ փորձելու են խաղալ Ռուսաստանի, Չինաստանի եւ չգիտեմ Անգլիայի եւ ԱՄՆ-ի այս առանցքներով փորձում են 4 հատորի վրա նստել։ Իսկ չեն կանում, մենք ինչ-որ ճանապարհ ենք բռնում դեպի Թուրքիայի դիրքը եւ հստակ քայլերով շարունակում ենք, եւ սարսափելի նաե որ երկրում անջատվել է այս ինքնապահպանման գնազդը։ Ինձ դա ես ուզում հարցնել, հակազդեցությունը որն է ի վերջո, պարոն Քոչարյան, տեղի ունեցան լսումներ ազգային ժողովում, ընդդիմությունը արդեն սկսել էին իրանք իրար միաձայնել, հա, թե բավական է խոսենք, ամեն ինչ կարծես թե արդեն ասված է, պետք է գործել, բայց այդ գործողությունները չկան։ Տեղին ունենում փակնիստ նույն իշխանության ներկայացուցիչների հետ, եւ նիստից հետո պարզում է, որ ոչինչ չի պարզվեց, հա, այսինքն էլի տեղեկատվությունը չի դրամադրվում, այսպես ասած կոլապսի մեջ ենք։ Որն է լինելու այս գործընթացի հակազդեցությունը, կամ կոնե ինչ որ կերպ արդյունքը։ Այս գործընթացի հակազդեցությունը պետք է լինի գործողություն, ինչ տիպի գործողություն, ինչ չափերի եւ ինչ ժամկետով, սա տարբեր բաներ կան, բայց այսպես ասեմ, անդիմությունը բոլոր անգերներս են, բայց չի կարելի հավերժ կուտալ այս վիրավորանքները, հա, եւ արժանապատվության հետ խաղերը։ Ես չգիտեմ ինչն է խնդիրը, բայց որոշակի բաներ, այսպես ասեմ, չպետք է Վաղն Ալեքսանյանը ինչ որ բան ասի եւ մարսի, այսպես ասենք, հիմա քաղաքականապես է մարսում, թե այլ ձևի է մարսում, իսկ եթե ինքը մարսում է, ապա ինքը ավելի մեծ դոզայով է ինչ-որ բան ասելու եւ այլն եւ այլն, այսինքն դա է խնդիրը։ Եթե դու թույլ ես տալիս, որ քո հետ այսպես վարվեն, քո հետ ավելի շատ են վարվելու։
Պարլամենտական հարթակը ես երեմ այն շատ կարևոր է, որովհետև կարողանում ես դու հաղորդակցվես այն շերտերի հետ, որոնց հետ հաղորդակցումդ արգելված է, օրինակ մեկով դու չես կարող ինչ-որ բան ասել կամ ինչ-որ տեղական հեռուստաալիքներով դու չես կարող շփվել ժողովրդի հետ, որովհետև ամբողջը գտնվում է իշխանության ձեռքում, հա մետրային ալիք համարը դու չունես։ Եվ այդ հարթակը թույլ է տալիս դա անել, բայց եթե ինչ-որ մի քաղաքական լնգուլավազ դուրս է գալիս ազգային ժողովում, ես սկսում եմ վիրավորել դարավոր կուսակցությանը կամ չգիտեմ դաշինքների առաջնորդներին և այլն, և մարսում է դա, հա, դա արդեն խնդիրը ոչ թե վիրավորողին, այլ նրան, այլ վիրավորողին, և դա իմ կարծիքով հիմա ես վերջերս լսում եմ, որ դա ինչ-որ մի փամփուշտ է, որը ճիշտ պետք է կրակվի և այլ նրանում, բացարձակապես համաձայն չեմ դրա հետ, հա, սա մի փամփուշտ չի, հա, խոսքը քաղաքականության մասին իհարկե խոսում, մեզ լսող ԱԱՑ-ի ոստիկանության աշխատողները խնդրում եմ թուլանան էլի, և դա կրակահերթ պետք է, քաղաքական փամփուշտների կրակահերթ, մի փամփուշտով դու այս համակարգը այլևս չես փլելու, և այո, պետք է լինեն գործողություն, մի գուցե ինչքան հաջող գործողություն, հա, բայց այս կողմը պետք է տեսնի, որ գործողության գնացողներ կան և գործողություններ կարող են լինել։ Մի օրինակով ուղղակի ցույց տամ, տեսեք, մեկ գործողություն, որը արեց արցախցին, որ նռնակը շպրտեց ադրբեջանական այդ ուղեկալի վրա, հա, ինքը բազմաթիվ հարցեր փակեց, ինքը անհաջող գործողություններ, այդ մարդը չհասավ իր նպատակին, հա, եթե լինեին ինչ-որ զոհեր, այս մարդը երևի գող կներ ավելի շատ, որովհետև եթե դու նռնակ ես նետում, դու նռնակ ես նետում ոչ թե որ քեզ ծափահարեն, հա, այլ որ առնվազն 2-3 ադրբեջանցի նռնակի պատճառով զոհվեն, չի ստացել, թվում է թե անհաջող գործողություններ, չէ, բայց շատ հաջողված գործողություններ նրան է, որ այլևս որևէ տեղ, որտեղ կան ադրբեջանական ուղեկալներ, հայերի հասցեին, ռեպլիկներ չեն հնչում, հայերի մեքենաների բան, ուղղությամբ բաներ, առարկաներ չեն նետվում, ինչ-որ ժպիտներ, ինչ-որ տենց բաներ, արհամարական, ինչ-որ խոսքեր չկան, հա, շատ զգաստ, որովհետև թշնամին արդեն հասկացել է, որ եթե ինչ-որ կոկակոլայի շիշ տշի դեպի մեքենան, հա, այնտեղից կարող են նռնակ դառնալ կովը, և դա զգաստացնում է, այսինքն եղել է գործողություն, և իհարկե դա ես որպես օրինակ եմ բերում, ես չեմ ասում, որ քաղաքական դաշնային մեթոդները պետք է կիրառվեն, բայց քայլ է արվել, որը արդեն դիմացի կողմին զսպեց, եթե դու քայլ չես անում, որ զսպվի, հիմա դա կարող է քաղաքականապես արվի, ֆիզիկապես արվի, չգիտեմ ոնց արվի, բայց եթե դու չես անում, եթե թույլատում ես, որ քեզ վիրավորեն, վիրավորենք դառնալու շարունակական։ 2018 թվականին, այսպես ասած, իրենց ասաց, հա, թավշյա հեղափոխությունը տեղի ունեցավ հենց Facebook-ի, հա, միջոցով, Հայաստանը կառավարվում էր Facebook-ով, Հայաստանում ինչ-որ իշխանափոխություն է տեղ ունենում Facebook-ով, հիմա այս գործիքները այլևս ակտուալ են, թե նոր գործիքակազմ է պետք, և արդյոք այլընտրանքը, չգիտեմ, Telegram ալիքն է, թե offline տիրույթ է։ Նայք, մի քիչ կնդիմությանը քննադատելու վրա դարձել էլի, փորձ է արվում պայքարի նույն հարթակներով, որոնցով հաջողվացրել է իշխանությունը, այս իշխանությունը կարողացել է գալ իշխանությունը կներեքը ստավտոլոգիայի համար, և չի ստացվի, որովհետև իրենք այնտեղ ավելի փորձառու են, պարապած են տարիներով, 15 տարիներով են մարդիկ եկել հասել այս իրավիճակին, և դու մտնում ես այդ հարթակ, հա, որտեղ պայմանական Փաշինյան ունի 1 միլիոն հետևորդ, և դու 10,000 հետևորդով, 15,000 հետևորդով փորձում ես ինչ-որ բան անես, ոչ, դու այդ հարթակը պետք է օգտագործես, բայց օգտագործես այնպես, որ ասիմետրիկ ձևով օգտագործվի, եթե դու ճակատային այսպես բանի մեջ ես մտնում, դու այստեղ ոչ մի բանի չես հաջողի։ Մյուս բանը, ես երեկ չեմ հիշում, ով էր պատգամավորներից ընդդիմության ելույթներում, խոսքում էր ինչ-որ եվրոպական արժեքներից, մարդու իրավունքներից և այլն, ժողովուրդ մոռացեք, չկա, սուտ է, այս արժեքներով,
այս իրավունքներով Եվրոպական միությունը, Եվրախորհրդային աչքի փակում, նրան, որ օրինակ Արուշ Արշյանը մինչ հիմա նստած է, հա, Մանիկոն Ասլանյանը ընտրված քաղաքապետի թեկնածում, կալոնավորված է։ Վերջապես դատավոր է կալոնավորված։ Այսինքն ձեր ընկերները նստած են, կալոնավորված են և դատավոր են, դատավորը, որ Աշոտ Մինասյանին ազատում է, իրան են ազատազրկում։ Սա է ձեր եվրոպական արժեքները, դուք ինչից եք էլի կախում դրանցից, հասկացեք, որ վերջացել է այդ մարդու իրավունքների խարցան, ինքը չի աշխատում, ինքը աշխատում է այն մարդկանց համար, ովքեր արևմուտքի աջակից են։ Եվ եթե դուք արևմտյան բաներից ինչ-որ արժեքներից եք խոսում, կամ դուք թաքնված արևմտյան գործակալներ, կամ դուք ուղղակի չեք հասկանում, որ այս ամեն ինչը վերջացել է։ Աշխարհը իր այն մասում, դա արել է սև ու սպիտակ, աշխարհում չկա արևս կոմպլեմենտարություն, հա, և դու պետք է կամ այս կողմը ընդունես, կամ այն կողմը ընդունես, կամ կարողանաս արժանապատվորեն երկու կողմին բացատրես, դու ինչի երկու կողմը չես ընդունում։ Վերջ, ձեզ Եվրոպան ստորացնում է, վիրավորում է, աչք է փակում սանձարձակությունների վրա իշխանության, դուք շարունակում եք խոսալ ինչ-որ եվրոպական արժեքներին, վերջացավ։ Անձնական շահեր կան այստեղ, թե այլ պատճառներ, այստեղ ասած վիզայի խնդիր լուծելու, ինչ-որ անձնական հարցերի հետ կապված։ Չէ, այստեղ գիտեք, ոնց է փորձում են անդա ցիվիլ Երևան, որ մտածեն, վայ, Եվրոպացի մտածեն, վայ, սրանք ցիվիլ են, ինչ իրանք ու չկա դեզված, Եվրոպան պաշտպանում է Նիկոլ Փաշինյանին ատամներով, հա, որովհետև Նիկոլ Փաշինյանը անելու բաներ ունի, որոշակի բաներում սայթակել է, չի կարողացել անել, խանգարում, բայց պետք է անի։ Եվրոպան երբեք ընդդիմության կողքը չի կանգնելու, հա, մինչև ընդդիմությունը չդառնա իշխանությունը, այսպես ասենք, այդ ժամանակ Եվրոպան ստիպված պետք է հարաբերվի նոր իշխանության հետ, բայց նաև այնպես է անելու, որ նոր իշխանությունը հաջողություն չունենա։ Սա է, աշխարհը շուռ է եկել, կամ դու այս կողմից ես, կամ դու այն կողմից, և եթե դու մտածում ես, որ դու եվրոպական արժեքներից խոսելով կամ ինչ-որ եվրոպային բան ասելով դու ինչ-որ բան կշահես, բացարձակապես, և նույնիսկ այս ռուս-ուկրաինական պատերազմը ցույց տալիս, որ բաց այդ փաստեր կան, իրենք աչքերը փակում են, ասում են, չէ, կոպիտ ասել դու ռուս ես, ուրեմն դու մեղավոր ես, արդեն այսպիսի իրավիճակ է այստեղ էլի։ Ժամանակը մեր դեմ է գործելու, թե ճիշտ հակառակը, հա, ի վերջո երբ պիտի կողմնորոշվենք։ Ես կարծում եմ, վաղուց բոլորը կողմնորոշված են, ուղղակի էլ եմ ասում, պետք է սկսել ավելի ակտիվ, հա, պատասխանել և ավելի ակտիվ գործել, այսինքն շատ ճիշտ օրակարգ է ընդհանրենք վերցված դիմադրության շարժումը, հա, դիմադրությունն էլի, բայց դիմադրությունը պետք է արդեն արագանային կարծիքով արդեն, և ես էլ եմ ասում, յուրաքանչյուր մարդ, ովքեր վիրավորանքներ է հասցնում ընդդիմության հասցեին, ինքը տուն գնալուց, հա, կամ առավոտ արթնանալուց, իր դեթ ինքը որոշի վիրավորանք հասցնի, ինքը պետք է երկար, պետք է ստեղծել այնպիսի իրավիճակ, որ շատ երկար մտածի, արդյոք արժի վիրավորանք հասցնել, թե ոչ։ Ես ունակ համոզված եմ, որ Հայկ Սարգսյանը պատգամավոր, ինքը երբևէ այլևս Սեյրան Օհանյանին չի վիրավորելու, ինչու արդեն մենք բոլորս տեսել ենք ինչու, հա։ Որոշակի զանգվածումը շատ մեծ սխալմունք կար, որ ազգային ժողովը դա այն պարլամենտն է, ladies and gentlemen, ինչ-որ սենց վիճակով, այս ներկա ազգային ժողովը պետք է հաշվի առնեն, որ մեծամասնությունը դա Միլի Մեջլիսի պատգամավորներն են, փոքրամասնությունը հայկական խորհրդարանն են։ Սա է, դու չես կարող այդ մարդկանց հետ ինչ-որ ցիվիլ բաներ խոսած, ցիվիլ բաներ բացատրել, այդ մարդիկ իրենց մեջ ձևավորել են ծեծող բրիգադ, հա, որ եթե ընդդիմությունը ինչ-որ բան նիտո ասի, միանգամից առաջ են գալիս տարբեր տիպի սիսակներ, Վագն Ալեքսանյաններ և այլն, որոնց հիմնական ֆունկցիան վիրավորել ընդդիմությանը, և եթե գործը հասնում է ծեծի, հա, 4-5 հոգի ու միատը նարեկ ունեն, չգիտեմ, Արմավիր Ցերթեով է, իրանք են գալիս, իրանք ծեծողներն են, հա, իրանց բանը այդ ֆունկցիան դա է, և սա պետք է հասկանան, ես գիտեմ, որ հիմնականում հասկանում են, բայց
անընդհատ մեր ընդդիմության խնդիրը գիտեք որ անընդհատ փորձում են մարկային բաներ գտնել իշխանական բաների մեջ, էլի անընդհատ մտածում են որ չէ, միգուցե սրանք սուժե հայ են, էլի ինչ որ հայկական բաներ իրանց մեջ կա, ինչ որ միգուցե տեղեր կան որ մենք կարողանանք իրանց վերադաստիրակեն կամ ինչ որ բան, չէ, անհնար է յանիչարներին ձեր բան պատմությունից տալիս, չես կարող վերադաստիրակես, հա, պետք է ընդունես դա որպես փաստ, պետք է հասկանաս որ այս մարդիկ բացարձակապես որևէ կապ չունեն հայկական մենտալիտետի, հայկական մատրիցայի հետ, հա, իրանք մատրիցայից դուրս են, էլի, եւ դա է, երբ որ այդ վերջնական ձեր մեկնել, փրկության ուղակցել եւ այլն փորձել դեպի հայկականության հետ վերել, երբ որ հասկանան, որ դա անիմաստ է, ինքը շատ ավելի հեշտ կլինի փորձել։ Հետևաբար այս իրավիճակում, հա, որը պետք է լինի մեր տեղն ու դիրքը, աշխարհակարգը փոխվում է, և մենք էլ այսպես ասած պետք է շտապենք դիրքավորվել, պարոն Քոչարյան։ Հիմա կա նաև կարծիք, որ միութենական պետության մաս կազմենք, կա կարծիք, որ չէ, ռևանշե լինելու գնանք բերենք Արցախն ու Նախիջևանը, կա կարծիք, որ Ռուսաստանից հրաժարվենք, Միացյալ Նահանգները 10 րոպեում մեզ փրկելու են։ Դե ուրեմն պետք է երկար մտածել և կա նաև պատմական փորձ։ Տեսեք Հայաստանի պատմական փորձի դեպքում էլ նշվել է։ Հայաստանի բազմաթիվ նվերներ է ցուցաբերվել, այսինքն մենք օրինակ կարող ենք տեսնել ինչ կլինի մեզ հետ, եթե մենք մեզ պահենք, չգիտեմ, Մոլդովայի նման կամ Վրաստանի նման, հա, չխերվեցին, հա։ Ուկրաինան հնարավորություն ունենար տեսնել ինչ կատարվեց Հայաստանի հետ եւ չանելային ինչ որ բան եղավ, էլի չհասկացավ, այսինքն պատմության դասեր մենք չենք կարողում, ինչի պատճառը, որովհետեւ շատ երկրների վերադառնալով մեր խոսակցության սկզբին, շատ երկրների գլխին, հա, կանգնել են կամ կանգնեցվել են մարդիկ, որոնք տվյալ երկրների եւ երկրներում ապրող ժողովրդներ որևէ կապ չունեն, հա, իրենք ունեն դրսի օրակարգ եւ իրենք անցկացնում են դրսի օրակարգ, որը չի համընկնում տվյալ երկրի ժողովրդի շահերի։ Մենք տեսնենք ինչ է կատարվում, հա, յուրաքանչյուր տեսնենք ով ինչ վիճակի է, հա, Ուկրաինայում հիմա մի սարսափելի բան է կատարվում, մարդկանց, մարդիկ ընկել են արծունության տակ, այսպես ասենք, հա, խոսում ես իրենց հետ, իրենց մոտ այնպիսի ընկալում, ինչպես մենք ենք, հա, 44 օր ինչ-որ հաղթած վիճակներով էլ, էլի, այսինքն, ձեր հարցին եմ ուզում վերադառնամ, այս շաբլոնները, որ մեր վզին փաթաթվում է, հա, մենք պետք է շաբլոններից դուրս գանք, մի հատ հասկանանք, ինչ եղավ, օրինակ 18 թվին, որ մենք հավատացինք անգլիացիներին և գերմանացիներին, հա, դաս եղավ մեզ դա, թե չեղավ, հա, ինչ եղավ, ենթադրենք այն երկրների հետ, ովքեր որոշեցին Ռուսաստանին վիրավորելով ինչ-որ բանի հասնել, հա, և ինչ եղավ այն երկրների հետ, ովքեր փորձեցին Ռուսաստանի հետ հարցերը մարդավարելու, ձեր խոսքս մեր բարձյալ երկրների մասին է գնում, հա, ինչ է լինում այն երկրների հետ, ովքեր հույսը դնում են արևմտյան երկրների վրա, երկրների կամ առաջնորդների, և վերջում ինչ է կատարվում, այսինքն այստեղ վառ օրինակը Հոսնի Մուբարակը, հա, որը ամերիկյան նավագույն բաներից էր, դաշնակիցներից էր Եգիպտոսում, նույն խոսքը կարող է ասել Սադամ Հուսեյնի մասին, ինչ է լինում, երբ որ երկրի առաջնորդը սկսում է Եվրոպայի խաղեր տալ, մտածելով ինչ-որ բանի կհասնի, բայց Քադաֆին տեսանք, Քադաֆի վարչանը ինչ է ավելի, այսինքն ճիշտ կողնորոշվելու բան պետք է լինի, բայց ճիշտ կողնորոշումը պետք է լինի ոչ վճարված կամ պատվիրված իշխանությունների կամ մարդկանց կողմից, այսինքն այստեղ խոսքը իհարկե ժողովրդից է, ժողովրդը պետք է վերջնական որոշում ընդունի, իրոք ժողովրդը պետք է վերջնական որոշում ընդունի, և ժողովրդը, գիտեք, ինքը քվեարկում է որոշակի դեպքերով, ինքը քաղաքական որոշում չի կարող արտահայտել, հա, այսինքն վարչապետն է ստորագրում ինչ-որ որոշում ընդունում, բայց ժողովուրդը մեկնելով այլ երկիր, հա, կամ վերաբերում ցուցաբերելով որոշակի երևույթների հանդեպ ինքը ցույց է տալիս իր ընտրությունը որն է, և նորմալ իշխանությունները, հա, որոնք ամեն դեպքում
հայկականության կրող պետք է լինեն։ Իրենք արդեն շատ լավ տեսնում են, որտեղ է ճիշտ է, որտեղ է սխալը։ Ես էլ եմ ասում, մեզ ավելի շատ կհարգեն, եթե մենք ընտրենք մի, անենք մի քայլ, որը մի գուցե որոշակի աշխարհական խմբի շահերին չհամընկնի, բայց մենք բացատրենք, որ չէ, մենք հավատարմությունը, ընկերությունը մեզ համար թիվ մեկն է, մեզ ավելի շատ կհարգեն, քան մենք տարբեր երկրների հետևում ինչ-որ գործարքների փորձ են գնալ, ինչ-որ բանի պայմանները, որտեղ այդպիսի հարց կառաջանա, արդյոք դուք պետք է մեզ որպես երկիր, արդյոք դուք պետք է մեզ որպես դաշնակից։ Եվ ելեմ ասում, խոսքը գնում է ոչ միայն Ռուսաստանի մասին, խոսքը գնում է նաև Ռուսաստանի հակառակորդ թևի, որոնք տեսնում են այն վարքագիծը, որը տհաճ է ամենուր։ Մենք գիտենք, որ երբևէ որևէ վստահություն ոչ պատերազմների ժամանակ, ոչ ճգնաժամանակ չի եղել դավաճանների հանդեպ, եթե մարդը դավաճանել է, հա, եւ փախել է, գնացել է ուրիշ կողմ, այդ երկիրը միևնույն այլևս այդ մարդին չի վստահում, թե մեկ անգամ դավաճանածը բազմաթիվ անգամ կդավաճանի։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը, շնորհակալ։